Նորատուս քաղաքը հիմնել է Գեղամ նահապետը։ Սա Նորատուսի գերեզմանատունն է։ Այստեղ է գտնվում աշխարհի խաչքարերի ամենամեծ հավաքածուն։ Բնակավայրը աշխարհին հայտնի է այս պատմական գերեզմանոցով։ Սա թանգարան է բաց երկնքի տակ։ Այս խաչքարերը արարվել են 9-ից 17-րդ դարերում։ Գերեզմանոցի հին մասը ընդգրկում է 1000 խաչքար։ Գեղամ թագավորը թաղված է Նորադուսի այս գերեզմանոցում՝ մեր թվարկությունից առաջ 1998 թվականին։ Ընդ որում հենց այս Գեղամ անունից էլ առաջացել է Գեղարքունիք, Գեղարքունյաց ծով, Գեղամա լեռներ անվանումները։ Քրիստոնեությունը սկսվե, այս խաչերը, այս նոր սկսվե մինակ խաչա։ Վրեն նկարի, ուրիշ քանդակներ չկա։ Տեր հայրիկ քարա, ովքեր վախեցուկ են ելնում, մեծ շիշ ջուր բերում են, լցնում են ասա գավազանի մեջը, շիշը կոտրում են, իրանք լավանում են։ Վախը անցնում է։ Վախը անցնում է։ Էսի 4-րդ, 5-րդ տարի է ուսման։ Ամենահինն է, հին է։ Որովհետև քարը էս տոս նման չի։ Որ հարսանիք ա ելել, էս Նորադուզում մետուն հարսանիք ա ելել, էդ հարսանիքի ժամանակ Լենք Թեմուրի զինակիցները, Լենք Թեմուրը մտած հարսանիքի տունը և սպաները հարսու փեսային։ Էսի փեսան հարսը, հարսը դերձակ ա ելել, մկրատը, մուզիկալնի գործիքները, էսի մեր հայկական քոչարին ա պորում, գինու գավաթը, սեղանը մեծ, գաթաները, լավաշները, շոշլիկը, խորովածի շշերը, էսի թունիրը, որ լավաշ են թխում, գինու գավաթը սեղանի շուրջը, էսի պորում են հարսանիքավորները, էսի իրանց գերանդին, որ խոտը ընձում են, գերանդիքը։ Ասի քանի տարվա է աս քարը։ 13-րդ դարի մոնղոլը ժամանակ, Մոնղոլյանի ադից։ Մոնղոլյանի բան։ Ջենգիզ խանի ադին։ Էս էլ մոնղոլը ձիու վրեն նստած ինքը, էս էլ սուրը ծառը մնում ու հարսանիքի մեջ որպես լուր բերող, խաբում էլի որպես լուր բերող սպանում է։ Այսի կոչվում է հարսանիքի քար։ 13-րդ դարի գրերն էլ չկորթացվում է։ Ինչա։ Մոնղոլի, թաթար-մոնղոլի կռվի ժամանակ։ Մերսի։ Էսի 4-րդ դարա, մինչև 3-րդ, 4-րդ դարա, քրիստոնեությունը։ Հեն անդեն էլ կղել։ Անդեն քրիստոնեությունը սկսած է։ Հա, քրիստոնեությունը սկսվե, նոր էս խաչքարերը 13-րդ դարից նոր սկսվե։ Այդ խաչքարերի քանդակումը, ձեռքի աշխատանք է սողոմնի։ Զինվոր կար դերեն ասոնց բոլոր։ Էսի, էս քարերը, խաչերը մեզի պաշտպանած մեր գյուղը, մեր ժողովրդին, մեզի պաշտպանել ա այդ խաչերը։ Ասի փիղ, ասի հոս։ Հայաստան փիղ կա։ Ասի փիղ չէ, ասի նա։ Այո, գիտեմ։ Ոչ չունի փիղը։ It's the other way. They're going this way. No, I can't be that Հակոբին way. կողմը կերթան գոր։ Oh, I see. Տարեն, I think it's the other way around. Էսի երկու քույրիկների քարա։ Մեկը գիթարա նվագում, թառը ինա ձեռքինա, էն մեկն էլ պորտնոյա։ Մկրատը ոսեղը, հեսա մկրատը, տեսաք։ Մկրատը։ Այո։ Ոսեղը։ Դե էս էլ իրանց գերդաստանն ա։ Դացիք են էս քարերը։ Ասենց նոր են աս գերեզմանները։ Էսի հողագործի քարա, հողը վարում ա, գոմեշները լծե, հողը վարում ա, էն մորթը, էն էլ կնիկը հաց ա տոնում իրա ամուսնու։ Գլուխին դրած հացը։ Վրայ քիր ինչ գրված անի գնա։ Էսի գրուկա խաչս, էսի կորթասվում ա։ Խաչս, Սուրբ խաչս Գրիգորին Քիրամիս։ Քիրամ վարպետն ա տոշե, իսկ խաչերս Քիրամ վարպետն ա տոշե։ Ասենց քանի տարվա են աս քարերը։ Էսի 13, 14-րդ դարի քարա։ Էսի մոքրած ա, ճոպոնացիքը գալիս են ստե տորին մի անգամ, մի շոփաթ։ Մնում են էս քարերը, որ մեկը իրանցը դուրակալում, մոքրում են, տպում են, տոնում են։ Նկարում են, տոնում են։ Իսկ էլ թեքվիտես ստե, թեքվիտես, դուր։ Տենում ես վեր։ Բանը, նկարի։ Ընդերանք շատ կո, տես նկարով խաչ, տես քարեր։ Էն էլ ա պարզ, հենա, այս մեկը, այս փոքրը։ Էդ էլ ա պարզ, էս էլ ա պարզ, նմանատիպ շատ կա, բայց թվերով մենակ իրանք գիտեն, որ որ սիլը, ինչ դիզայնը եղել ա որ թվից։ Էդի մասնագետը կարա ասի։ You come, you see, you remember, you take a film, and then you go back and back to Tell the history, stories. Tell the stories. Yeah. Ասի քանի հազար տարվա խաչքարեր են։